Դրական են վերաբերվում, երբ որ մարդիկ անկեղծ իրենց դիրքորոշումն ու կողմնորոշումն ասում են, եւ դիրքորոշման եւ կողմնորոշման առումով կարելի է նաեւ բանավեճել։ Ցավոք Սևակը չեկավ այդ բանավեճին, որպեսզի ապացուցեր, որ Ռոբերտ Քոչարյանի տարիները ոչ թե արյունալի են եղել, ոչ թե ձեռքբերումների են եղել, այո, խաղաղություն է եղել, բայց այդ ընթացքում Ադրբեջանի բանակի վրա դրվող ծախսերը հասել են 1 միլիարդի եւ ավելի, 1 միլիարդ 100 միլիոնի, իսկ Հայաստանին մնացել են 300 հազարի։ Այսինքն մենք ժամանակից հետ ենք ընկել եւ այն առաջընթացը, ինչը նախատեսվում էր, որ արվեր եւ ինչը պլանավորել էր անել Վազգեն Սարգսյանը, դա տեղի չունեցավ։ Ամբողջ խնդիրը հենց դրանում էր։ Եթե դա տեղի ունենար ու այդ ծախսերը այդ մակարդակին չլինեին, բանակի բյուջեների տարբերությունը նման մեծ տարբերություն չունենար, 2020-ի պատերազմը չէր լինի։